մեր հյուրն է Վարդան Աստատրյանը, Շուշիի Գորգերի թանգարանի հիմնադիր տնօրենը։ Պարոն Աստատրյանը կարողացել է 44 օրվա պատերազմի ժամանակ հասցնել խալիները բերել Երևան ու մի տարի այդ խալիները ցուցադրել, հիմա հայտնվել են պրոբլեմներ, որ սա հավաքածուն կարող է ոչնչանալ կամ շարքից դուրս գալ։ Լսենք պարոն Աստատրյանին, ինչ պրոբլեմներ կա եւ ոնց ինչ լուծումներ կարող են լինել։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս առիթը, առիթի համար, որ կարողանանք այս ամենը հասարակությանը երազեկենք։ Ես միած սենց պատմական ակնարկան եմ, ինչպես է այս թանգարանը ստեղծվել, հետո արդեն բոլորին հարցերին կպատասխանեմ։ Այս թանգարանը հիմնադրվել է 2011 թվականին Շուշիում, նախադրյալները արդեն Շտուանից կային, քանի որ մեր հարևան պետությունը պետական մակարդակով խնդիր է դրել, որ այդ մշակույթը յուրացնում էին ակադեմիական աշխատանքներով, թանգարաններ բացելով եւ այլը եւ այլը, ու մեր Գորգերը, Արցախյան Գորգերը խորհրդային ժամանակներից արդեն ժողովրդից ձերք էին բերում, տանում, հետո այդ 94 թիվից հետո գորգավաճառները, այդ գորգերը ագրեսիվ կերպով սկսեցին ժողովրդից ձերք բերել։ Ես պարզ տեսնում էի, որ այդ ամենը բնորաններից եթե կտրվի, արդեն մենք չենք կարող ապացուցենք, որ մեզ եղել է այդ մշակույթը։ Ու ես նպատակ դրեցի ու սկսեցի այդ գորգերը ձերք բերել, ու նպատակ այն էր, որ ստեղծել գորգերի թանգարան, արձանագրելով բոլոր նմուշները, իրենց բնորանները, այդ սկզբնախբյուրները, ծագումնաբանությունը, ընտանիքները եւ այլն։ Աստծո օգնությամբ հաջողվեց այդ թանգարանը հիմնադրել 2011-ին, 2013-ին նոր շենք մենք անցանք, այդ մեզ երկու շենք ունեիք Շուշիում, մեկը ֆոնդներ, պահոցը, ինչպես ասած, մեկն էլ բուն թանգարանը։ Թանգարանը զարգանում էր իր բնականոն կյանքով, մինչև պատերազմ 2020 թվի, դրա մասին բազմից խոսել ենք, այդ պատերազմի ժամանակ մեզ հաջողվել է տարհանել կարևոր մասը թանգարանի, հենց թանգարանի շենքը, շենքում բոլոր նմուշները։ Ասեմ, որ միայն մեզ է հաջողվել այդ ամենը անենք, դեռ մին թեթև սենց ասեմ ինչպես է եղել, թանգարանը տարհանման համար մշակույթի նախարարը մեր Լուսինե Ղարախանյանը տրամադրեց մեքենա, ես զանգեցի իրեն, ինքը մեքենան տրամադրեց, այդ մեքենայով տարհանումը կազմակերպեցինք, բայց ես չկարողացա, այդ մեքենան մենակ գնաց, ես չի այդ տարհանման իրերի հետ չմեկնեցի, ես մնացի Շուշիում, որովհետև էլի տարհանում պիտի կազմակերպեի։ Այդ ժամանակ պետք էր, գրություն էր պետք, որ ես կարայի ազատ տեղաշարժվեի, քանի որ պատերազմական իրավիճակ էր եւ գրություն էր պետք պարետի կողմից, բայց այդ գրությունը ինձ չտրամադրվեց, դա մեկ ուրիշ հարց է, մինչև հիմա չեմ կարող տրամաբանությունը հասկանամ, ինչն էր պատճառը, որ չտրամադրվեց։ Դե երկրորդ տարհանումը ես արդեն սեփական ուժերով, իմ սեփական մեքենայով կազմակերպեցի, դեռ շատ չեմ ուզում անդրադառնամ ինչպես է եղել, Աստծո օգնությամբ էլ էլ ստացվեց, բայց մեր ֆոնդի բոլոր նմուշները մնացին այդ պատճառով, որ այդ գրությունը չտրամադրվեց։ Ինչքան տոկոսը մնաց, ինչքանը փրկվեց։ Տոկոսային առումով, եթե բան անենք, 70%-ը փրկվեց, 30%-ը մնաց, բայց որակական կարևոր բաները մեզ հաջողվեց փրկել, մի 120 գորգ, 600 նմուշ միջինդարի, 90 խեցեղեն մեր թվարկությունից առաջ, քարե դարի, բրոնզե դարի իրեր, այդ
մնաց, դրանք չհաջողվեց, այդ ամենը ֆոնդի շենքում էր, այս իսկ թանգարանի շենքում ինչ կար, մեզ հաջողվեց փրկել, այդ մեքենայը ինչ տեղավորվեց, մենք փրկեցինք։ Ու այդ թանգարանը, այդ ամենը բերեցին, ի պահ հանձնվեց Հայաստանի պատմության թանգարան, այդ ամենը դեղ մնաց մինչև հունվար ամիս, հունվար ամսին մենք պայմանավորվեցինք ճարտարապետության թանգարանի տնօրենի հետ և բացեցինք ցուցադրություն ճարտարապետության թանգարանում կառավարության երրորդ շենքում։ Ի սկզբանե ես ասացի, որ մեկ տարի լինի այս ցուցադրությունը, տնօրենը ասաց, որ 6 ամիս պայմանագիր կնքեք, վեց ամսով պայմանագիր կնքենք, եթե այցելություններ լինեն, էլի կերկարաձգեք մինչև 1 տարի, ես համաձայնվեցի ու այդպես էլ եղավ, հիմա 1 տարի անց ինձ դեկտեմբերի վերջում ասացին, որ մենք պետք է արդեն ցուցադրությունը հավաքենք, ես հույս ունեի, որ այս 1 տարվա մեջ համապատասխան մարմինները ինչ-որ լուծում կտան այս հարցին, քանի որ սա միակ թանգարանն է փրկված ու միակ գորգերի թանգարանն է ամբողջ Հայաստանում, ու սա սովորական հավաքածու չէ, այլ թանգարանային աշխատանք է, թանգարանային նմուշներ են, դե չեղավ այդ ամենը, բոլորը խոսակցության մակարդակի վրա էին, և մենք 2 օր առաջ արդեն այդ ցուցադրությունը ամբողջը հավաքեցիք, պահեստավորեցիք, ու էտել եմ ուզում ավելացնեմ, 2-3 օր առաջ Հայաստանի ԿԳՄՍ նախարարությունից ինձ հրավիրել են, իրանք ինձ համոզեցին, որ ձեր հարցը ուշադրության մեջ է, մեր ուշադրության ներքո է, և այդ հարցի լուծումը հիմա փնտրում են, ինչպես կարան լուծեն։ Իրականությունը այն է, ինչ պարոն Ալոյան, ինչ այո, ինչպես եղավ, կարճ ակնարկ արեցի, ինչպես եղավ այս ամենը։ Ես կուրսի մեջ եմ սոտված կարդացի, որ ձեզ առաջարկել են Սարդարաբադում, էլ ինչ-որ տեղ են առաջարկել, հա այդ խալիները տեղափոխել նախարարությունը, հա դուք չեք համաձայնվել, համ էլ առաջարկել են, հետո Ստեփանակերտ անել ընդեղ։ Դրանք կարամ կարճել է անդրադառնամ, դա մայիս ամսին է եղել, ես նամակ եմ գրել ստեղի ԿԳՄՍ-ը և Արցախի ԿԳՄՍ-ը, օֆիցիալ կերպով նամակներ եմ գրել, որ խնդրում եմ այս հարցին լուծում տալ։ Ստեղ կարևորը ինչն է, 10 տարև Շուշիում այս թանգարանը, որ աշխատել է, այդ ֆինանսավորումը, բոլոր հարցերը մենք էինք հոգում, պետության կողմից կարելի ասել շատ քիչ աջակցություն էր, նենց չեմ ուզում անդրադառնամ այդ ամենին, նու հիմա մենք էինք անում, իսկ այս պատերազմի ժամանակ բոլոր իմ ֆինանսական միջոցներս, ինչի հիման վրա ես կարողանում էի ֆինանսավորեմ այս թանգարանը, ամբողջը մնաց թշնամուն։ Ես մեր կառավարությանը էլ խնդրեցի, որ ինձ փոխատուցում անեն, քանի որ այդ պրակտիկան արկա էր, որ այդ թշնամուն մնացած փոխատուցման իրերը, ես իրանք չարեցին ու չհամաձայնվեցին, ասելով, որ մեր թանգարանը պետական բանում, ռեստրում գրանցված չի, ես իրենց նամակում ասացի, որ օրենքը, որը ընդունվել է 1999 թվին թանգարանի մասի օրենքը Արցախի, ինքը օրենքը ընդունված է, բայց ոչ մի ենթա օրենսդրական ակտ, ոչ մի նարմատիվ ակտ չկա։ Պարզապես, եթե ես փորձել եմ այն ժամանակ այս ամենը գրանցեմ և պետության հոգատարության ներքո լինի, բայց կարգ չկար,
Մինչև հիմա Արցախի Հանրապետությունում, եթե ինչ որ մեկը ուզենա թանգարանային նմուշներ գրանցի, այդ կարգը արկա չի, ոչ պարզ չկա ձև, ինչպես դա պիտի գրանցվի։ Հիմա սա այդ մի քիչ աբսուրդային վիճակ է, համապատասխան մարմինները ինձ առաջարկներ են անում, որ օրենքով բան առաջ չի, կարգավորված չի, դե հիմա դա իրականությունը այդ է, իսկ Սարդարապատի և Շարամբեյանի պահով, որ ստեղի առաջարկել են Հայաստանի ԿԳՄՍ նախարարությունից, ես գնացի նայեցի այդ թանգարանների տեղերը, առաջինը մի քանի հանգամանք կա, որը ես չհամաձայնվեցի դեղ ցուցադրել, առաջինը իրենց ունեն իրենց գորգերը, որը չեն կարում ցուցադրեն, իրենց տեղել չունեն այդ ամենը ցուցադրելու, երկրորդները իրենց խնդիրներ ունեն պահոցներում, հնուց եկած, վարակ կան դեղ, նոր տնօրեններ են նշանակված դեղ, իրենք հետ հարցը հիմա ուզում են լուծեն, բայց դա ժամանակ է պահանջում նման հարց լուծել, ինձ այն ժամանակ մի քիչ անհասկանալի էր, ինչպես այդ առաջարկները, ես իրենց ասացի ինչն է պատճառը, բայց դա լուրջ չընդունվեց ու ես պարզապես չէի ուզում խոսայի դրա մասին, բայց այս վերջում խոսնակը ստիպեց, ԿԳՄՍ նախարարության խոսնակը ստիպեց, որ ես անդրադառնամ այդ թեմային, դա երևի տեղյակ չէր այդ ամենի այդ խոսակցության, այդ խոսակցություններին, դե այդ պատճառը այդ էր, որ չհամաձայնվեցի Շարամբեյանի և Սարդարապատի, Արցախի պահովել ինձ ամառը մենք հանդիպել ենք մշակույթի նախարարը, ես և պետնախարարի մոտ հանդիպեցինք Արցախի, իրենք ինձ առաջարկեցին, որ պատրաստ են Արցախում ընդունել այդ ցուցադրությունը, ես ասացի միայն ես կհամաձայնվեմ դա Արցախ բերել, եթե սա դառնա այս թանգարանը դառնա պետական, պետությունը ձեռք բերի այս թանգարանը, քանի որ Արցախի կարգավիճակը այսօրվա վրա անկայուն կարգավիճակ է, ես չեմ կարա այնց ռիսկի դիմեմ, նույն կարգավիճակում, մասնավորի կարգավիճակում այդ ամենը տանել Արցախ, քանի որ այդ թանգարանի համար արդեն մեր հարևանները մեծ քայլեր են ձեռնարկում, որ այդ ամենը ՅՈՒՆԵՍԿՕ-ին դիմել, իբր մենք իրենց գորգերն ենք տարել և այլը, և այլը, դա ընդմիշտ պայքար է, ես ասացի, որ նման դժվար պայմաններում, նման անկայուն պայմաններում ես չեմ կարա այս կարգավիճակում բերել Արցախ և խնդրում եմ պայմանագիր ձև գտնենք, ինչպես է սա դառնում պետական և այն ժամանակ արդեն կբերենք Արցախ, իրենք համաձայնվեցին, ես ասացի, որ նամակ պետք է գրել Հայաստանի ԿԳՄՍ-ին, ստեղի փորձագիտական կենտրոնը, որ գան այդ ամենը անձնագրավորեն, քանի որ եթե սա պետք է դառնա պետական, պետք է այդ անձնագիրները բոլորը ունեն, մեզ ունենք մեր անձնագիրները թանգարանային, բայց պետական կնիքով չեն, և մեր թանգարանը գործում էր հիմնադրամի ներքո Շուշիում, ու այդ նամակը գրվեց մշակույթի նախարարի կողմից Արցախի, և ստեղի փորձագիտական կենտրոնի մասնագետները եկան թանգարան, նոյեմբեր ամսից այդ փորձագիտական աշխատանքները սկսվեց մեր թանգարանի նմուշների հանդեպ, երկու ամիս տևեց, և իրենց մոտ հիմա սրբագրման ժամանակն է, որ արդեն պիտի այդ բաները, այդ անձնագրերը ստեղծեն և փոխանցեն այդ պայմանագրի, որը կհանդիսանա այդ պայմանագրի հավելվածը։ Ստեղ նաև ուզում եմ անդրադառնամ մեր Հայաստանի այդ
փորձագիտական կենտրոնի տնօրինությանը եւ կոչ եմ անում, քանի որ սա առաջին նախադեպն է, որ Հայաստանում այդ կենտրոնը գնահատում եւ փորձագիտական աշխատանքներ է կատարում հենց թանգարանի հանդեպ, որ ինքը հիմք հանդիսանա, որ մեր մշակույթը ավելի բարձր արժևորվի եւ ավելի բարձր մակարդակում լինի, քանի որ մեր հարևանները հենց մեր մշակույթային իրերը յուրացնելով համարում են դա իրենցը եւ արժևորում են աշխարհում շատ բարձր եւ շատ բարձր են գնահատում։ Հիմա այդ կոչն էլ է շատ ուզում եմ կոչանեմ այդ տնօրինությանը, որ մի քիչ ավելի լուրջ նայեն այս հարցին, քանի որ սա արտարուց հարց է, կարելի է ասել արդեն քաղաքական դաշտ է մտնում եւ այդ ամենը համապատասխան պատշաճ ձևով կատարվի։ Ու հիմա բանն այն է, որ այդ փորձագիտությունը ընթանում է, կարելի է ասել վերջի փուլերը մա գտնվում, բայց ինձ էլի Արցախի մշակույթի ԿԳՄՍ նախարարը ինձ զանգել է մի շաբաթ առաջ, իմանալով այս խնդրի մասին, եւ ինձ փոխանցել է դեղի պետնախարարի էլի ասածը, որ իրենք էլի ոչ մի բանով չեր տարբերվում, ինչ ասացին ամռանը, ասացին էլի մենք պատրաստ ենք, սա ընդունեք Ղարմետաքս կոմբինատի տարածքում, իսկ թանգարանի կարգավիճակին մենք կանդրադառնանք 2 տարի հետո։ Առաջինը Ղարմետաքս կոմբինատի տարածքը դա սեփականա դեր ունի, դա պետական չի, ես չեմ կարա այդ նման բաները տանեմ, ինչ որ սեփականատերի տարածքում տա պահեմ։ Երկրորդը ես նորից կրկնվում եմ, այս թանգարանը Արցախ, ես միայն համաձայնվելու եմ մի պարագայում, եթե սա դառնա պետական, ուրիշ կարգավիճակում ես իրավունք չունեմ սա վտանգի ենթարկեմ, քանի որ սա միակ թանգարանն է, որը մնացել է Արցախից։ Ստեղ 30% գորգերը հադրութի գորգեր են, որոնք արդեն մենք ինչ էլ ուզեք անեք, չեն կարա մենք այդքանը անենք, որովհետև հադրութի ժողովուրդը տարանվել են այս պատերազմից հետո։ Ու ես ոչ մի կերպ իրավունք չունեմ նման ռիսկի դիմեմ, իսկ եթե ինքը պետական լինի, կարգավիճակը պետության, ինքը արդեն նշանակություն չունի, ինքը ինչ կարգավիճակում էլ Արցախը լինի, ինքը իրավունք ունի իր թանգարանը ունենա, դա պատճառը, որ ես չեմ համաձայնում, տանեմ իրենց, իսկ պետնախարարը այդ ամենը ուզում է, որ ես իր խոսքը հիմք ունենեմ եւ տանեմ այս թանգարանը Արցախ։ Ըստ մի քիչ անհասկանալի թվում, որովհետեւ պետք է նման պաշտոնում նստած մարդը պետք է հասկանա, որ խոսքը իրավաբանական ուժ չունի, պետք է կոնկրետ իրավաբանական ժամանակացույցով, գրաֆիկով ճիշտ պայմանագիր կնքել, ինչ եւ իսկ հենց ձերկբերման պայմանագիր, որ այս թանգարանը դառնա պետական, ինքը ունենա պետական կարգավիճակ։ Այս խնդիրը այն է, ինչի ես Արցախ չհամաձայնվեցի այդ բանը տանել, բայց նորից կրկնվեմ, Հայաստանի ԿԳՄՍ նախարարությունից 3 օր առաջ ինձ հրավիրել են եւ ասացին, որ անհոգ լինեմ, այս հարցի շուրջ աշխատում են։ Դե հիմա ժամանակը ցույց կտա, ինչպես կլինի, բայց հուսով եմ, որ արդեն այսքանով հանդերձ պիտի արդեն հարցին լուծում տրվի, քանի որ հարևանները 2 օր առաջ արդեն այս ամենը շահարկելով, որ մենք այս վիճակում ենք, արդեն գրում են իրենց սայթերում, որ եթե Երևանում էլ տեղ չունեք պահելու, ի՞նչ եք Շուշիից անել, թողեք մնա այն Շուշի։ Հիմա շատ աբսուրդային վիճակ է, որը մենք բոլորս ենք մեղավոր, որ իրենք իրավունք են ունենում, իրավունք են վերապահում իրենց նման հայտարարություններ անեն, նման հոդվածներ գրեն։ Այդ է ինչ այս հարցով ասացի։ Մի երկու հարց ճշտելու համար, դուք ասացիք
varac ca în terenul vor de arăcharkilne, să scriem, dar vor cețna, vor voce în ceasni, ethalnere. E vreme să ne acum, inci vor ethalnere pe aerul hamar, și hatul regim a petca, inci vor ca în sanjar ne petca, ci gidem, inci vor miba petca, ne vor ce se ciorea ne vede vin halinere. Ha, e mechel amene hin halin, vor stugelen, vor dar halia zeri motina. Մեր մոտ ամենահին խալին 17-րդ դարի է, դեղ ունեք մի քանի ատել, որոնք էլի կարան 17 լինեն, բայց 18 մի 300 տարվա պատմություն ունեն, իսկ ցեցի արումով ես նորից ես էլ կրկնվեմ, ուզում եմ, որ համապատասխան մարմիններն էլ ուշադրություն դարձնեն դրան, Հայաստանում բոլոր գորգերը, գորգերի պահոցները, ես մի քանի տեղ մտել եմ, իրենք նկուղային հարկերում են սարքած, տեղակայված, որը շատ, ոնց ասեմ, մեծ սխալ է, չի կարելի գորգերը նկուղային հարկերում պահել, տա այդ որոշումը խորհրդային ժամանակներից է, ես մինչև հիմա մի քիչ անհասկանալի չեմ կարում բացատրություն գտնեմ ինձ համար, ինչու են նման հարստությունը նկուղային հարկերում պահում, նկուղային հարկերում չի կարելի գորգերի մկների հարցը կարողանա, նա ինչ հարց ասեք, նկուղային հարկերում միշտ խոնավությունը բարձր է լինում, ընդհուպ եթե դա ջերուցումն էլ նորմալ լինի, ինքը մեկ է խոնավությունը լինելու է, գորգերի ընդհանրապես պետք է գոնե առաջի հարկնել սխալը, ինքը պիտի 1.5 հարկ լինի գոնե գետինից բարձր. Ну, պատճառը այն է, երկար ժամանակ այդ նկուղային հարկերում այդ գորգերը մնացել են եւ այդ վարակը մտել է, բայց այդ վարակները հին հնուց եկած խնդիր է, դե հիմա այդ նոր տնորենները ուզում են լուծում տան, բայց դե մեկը սրա լուծումը պետք է այդ վերանայել ընդհանրապես թանգարանային նմուշների պահպանման քաղաքականությունը պետք է վերանայել եւ այդ ամենը բարձրացնել վերևի հարկեր։ Ես տեղյակ եմ, որ շատ թանգարաններում բոլոր իրենց նմուշները նկուղային հարկերում են պահում, որը շատ ոչ թե սխալ է, այլ շատ մեծ սխալ է, նման բան չի կարելի ընդհանրապես անել, այնտեղ պատճառը։ Իսկ մոտավորապես որ ցուցահանդեսել կարելի լինել, հա, ներկայացնել ձեր խալիների հավաքածուն, քանի քառակուսի մետրանոց ինչ-որ տարածք է պետքը, որ հասկացանք, որ ինչ-որ ռեժիմ հատուկ դինի, բայց տարածքի չափն էլ է, չէ՞, տարածքիքան պետք է։ Իհարկե, մի Շուշիում մեր թանգարանը մոտորապես 400-500 մետր էր, նույն կարգի տարածք էլ միայն դահլիճը, նույն կարգի տարածք էլ ճարտարապետության թանգարանի դահլիճն էր, որը շատ լավ թանգարանի, գորգերի թանգարանի համար համապատասխանում էր, մեկ տարին դեղ եղավ։ Շատ մարդ եկավ, գալիս նաև։ Իհարկե, հազարավոր, միջև վերջի օրն էլ գորգերը հավաքելուց էլի եկան մարդիկ։ Գորգերի թանգարանը նենց այն ձևի բանը, ինչպես, որ տա բոլորը ուզում են անպայման տեսնեն, մեր ժողովրդի ժառանգությունն է, մեր ժողովրդի գույներն են, այդ սիրունությունը, որ հազարամյակների շարունակ մեր ժողովուրդը տիրապետում էին այդ արվեստին, այո, շատ մարդ եկավ։ Դուք որ ասում եք, պետք է Ստեփանակերտում հարավում ստանա պետական կարգավիճակ, դա նշանակում է, որ քանի որ դա ձեր սեփականությունն է, պետք է Ղարաբաղի իշխանությունը, Արցախի ձեզնից գնեն։ Ես հասկանում եմ, որ ասենք 16-րդ այն 170 խալիա, չէ՞, ձեր մոտ գորգեր կան, եթե ասենք 16-րդ դարի գորգը նաեւ կոպեկանոց ապրանք չի, թանգարանը կարող է հիմա այդ գումարների հետ կապված, չէ՞, նաեւ լուրջ գումարների են էլ։ Այո, ես դրա համար, որ մենք այդ ամենը, ինչպես ասած, սա ամբողջը պարզ լինի, դրա համար առաջարկեցի իրենց, որ ես
փորձագիտական կենտրոնը գան այդ աշխատանքները անեն։ Իրենք եկան արեցին եւ այս ամենը գնահատվեց, կարելի է ասել, շատ թանգարանային այդ բանը հաշվի շատ չի արվել, բայց ես համաձայնվել եմ իրենց հետ, քանի որ հասկանում եմ Արցախի վիճակը այսօրվա, շատ մարդիկ անօթևան են եւ այլը եւ այլը, եւ այդ գումարը արդեն ձևավորվել է։ Եթե գաղտնիք չի, ինչ գումարի մասին է խոսքը։ Եթե կարելի է հիմա չհնչեցնեմ, դա մի քիչ աշխատանք ավարտված չի դրա համար, բայց ինքը մեծ գումար չի, համապատասխան այդ թանգարանի, ես իմ ինչ որ աստրոնոմիկ թվեր չի բանանում, գումարներ չի, եւ ես Արցախի կառավարությանը առաջարկեցի, ես համաձայն եմ ցանկացած ձևի, քանի որ հասկանում եմ ու այդ ամենը ասացի կարա մեկ տարուց ավելել ժամանակացույց կազմենք, բայց այդ ժամանակացույցով պայմանագիրը, որ կազմում ես, ինքը արդեն հենց ի սկզբանե դառնում է պետական պայմանագիրը, այդ մարումը կարևոր չի, մարումը ինքը կարա ժամանակի ընթացքում լինի, բայց թանգարանը արդեն դառնում է պետական եւ դառնում է Արցախի, քանի որ սա Արցախի պատմամշակութային ժառանգությունն է, եւ ես երբ կառուցում եմ այս թանգարանը, միշտ ակնկալում եմ, որ սա կդառնա պետական, սա ես դա իմ նպատակն է, որ սա դառնա պետական, ու ընդհուպ sense մի հատ հարցել կա, շատ հետաքրքիր, օրենքում գրված էլի Արցախի թանգարանների մասի օրենքում, եթե իրավահաջորդը, որը ես եմ, ուզենա օտարի այդ ամենը, դրա առաջնային իրավունքը Արցախի կառավարությանն է, քանի որ Արցախի կառավարությունը դա Արցախի ժողովուրդն է, իդեմս կառավարությանը, իսկ եթե Արցախի կառավարությունը իրավունքը չունի այդ ամենը ձեռք չբերի, քանի որ սա Արցախի ժողովրդի պատմամշակութային ժառանգությունն է, հիմա մենք իրար հետ կապված ենք, այսպես ասած, բայց ինձ համար եթե այս թանգարանը մնում է Երևանում եւ նորմալ շենքը տրամադրվում, այդ ամենը ցուցադրվում է եւ աշխատում է որպես թանգարան, ինձ համար տա սկզբունքային չի, ինքը կարա մնա նույն կարգավիճակում, քանի որ Երևանը տա Հայաստանի մայրաքաղաքն է, իսկ սա հայ ժողովրդի պատմամշակութային ժառանգությունն է, իսկ Արցախը այսօրվա վրա մի քիչ ստատուսը, կարգավիճակը հայտնի չի, պարզ չի ինչ է, դրա համար ես չեմ կարա ռիսկի դիմեմ ու ուրիշ ցանկացած ուրիշ կարգավիճակում տանեմ Արցախ, այդ է բանը, սկզբունքային պահը, որ ես էլ իրենց ասացի, որ կարանք տարուկեսվա մեջ ժամանակացույցով այդ ամենը ինչպես իրեր փողզիջումների գնակ եւ այդ հարցին լուծում տակ, կարևորը որ եթե սա պիտի գնա Արցախ, միայն մեկ կարգավիճակում, պետական կարգավիճակում, ուրիշ կարգավիճակում ես համաձայն չեմ, դա նու դա անհետացում է, այսպես ասած, նման բան չի կարելի անել։ Ձեր կարծիքով Արցախում այն մասերը, որ մերն են, էլի խալիներ կան տենց ժողովրդի ձեռը, հաստատ սա Արցախով շրջել եք, մանեկ եկել, նայել եք։ Կարելի է ասել, ես հավաքել եմ այն վերջի խալիները ու գորգերը, ու ի՞նչն է պատճառը, որ շատ լավերն են մնացել, դա այն գորգերն են, որոնք ընտանիքները չեն վաճառել գորգավաճառներին, հասկանալով, որ իրենց ընտանիական այդ ռելիկվիաները պիտի անհետանա աշխարհով մեկ, իրենք պահել են այս գորգերը, եւ հիմա ինչ ճանաչելով, տեսնելով, որ ես ձերք եմ բերում թանգարանի համար, այլ ոչ թե վաճարքի համար, իրանք ինձ վաճարեցին այդ բանը, դրա համար սա շատ ասենց լուրջ թանգարան ստեղծվեց, որը բոլոր գորգավաճառները միշտ զարմացած էին, ասում են, այդ ինչպես դու կարողացար նման լավ գորգեր գտնես այն ժամանակաշրջանում 2000 տարուց հետո, 2000 թվից հետո, որ արդեն չկար, կարելի ասել, փաստորեն դա այն
մեր ժողովուրդն են, ովքեր հասկանալով դրա կարևորությունը, չեն վաճառել գորգավաճառներին, բայց ինձ տրամադրեցին, քանի որ մենք թանգարան ենք ստեղծել։ Դուք ասացիք, որ 94-ից հետո ագրեսիվ կերպով այդ գորգավաճառները գնում ու տանում են արտասահման այդ գորգերը։ Ինչ պատմություն են։ Բերում են Երևան, ամենաշատ բանը Ամերիկա, Լեբանան, Եվրոպա այդքան շատ չէին տանում, Թուրքիայում տանում, մեծ շուկաներ կար, Թուրքիայում կար շուկա, Լիբանան կար շուկա, դե Լիբանան Ամերիկա, որ գնում էր հայկական ընտանիքների համար շատ ձեռք բերվում, ու այն ժամանակ խորհրդային պետությունը փլուզվեց, դրսի հայերը ուզեցին այդ ամենը ունենան եւ այլն եւ այլը։ Հիմա բայց այդ գորգերը բոլորը դառան կոլեկցիոն նմուշներ, քանի որ եթե նմուշը բնորանից կտրվում է եւ իր ծագումնաբանությունը չի արձանագրվել, սկզբնախբյուրները չի արձանագրվել, դրանք թանգարանային նմուշ չեն կարա համարվեն, իրանք կոլեկցիոն նմուշներ են։ Աշխարհում միլիոնավոր գորգ կա, դուք կարա գումարներ դնեք եւ ձեր կբերեք այդ գորգերը, բայց դա թանգարան չի լինելու, դա լինելու է հավաքածու սովորական։ Էլի արժեք ունի, էլի չեմ ասում, որ իրենք ինչ որ չեմ ուզում թերագնահատեմ այդ ամենը, բայց սա թանգարանային չի, քանի որ թանգարանային ցանկացած նմուշ ունի հստակ կարգավիճակ, պիտի իր բոլոր այսպես խոսքը ատրիբուտը պիտի հստակ լինի։ Գիտեք ինչ, հետաքրքիրն էն է, որ ասենք թե աշխարհով հիմա ինչքան ուզում են մեր հարևանները այս կամ այն, ասեն մենք հալագործություն ենք ունեցել այս այնը, աշխարհով մեկ հայտնի է այս ռեգիոնի մեջ, ասում են Պիրսիսկի կավեր, պարսկական խալի, թուրքական խալի ոչ մեկը ոչ լսել է, ոչ կամ արաբական խալի չէ, ենթադրում են, որ 203 միջև էս պարսկական պատերազմը, որ Ղարաբաղ անցավ էս կոմ, այդ նույն Արցախի խալիները այդ մտածելները այդ պարսկական խալիների բանի տակ, գրաֆայի տակ երևի, հա, կարելի է։ Ես սա շատ կարևոր պահ է, որը մասնագիտական շրջանակներում հասկանում եմ, բայց ժողովուր ընդհանրապես սա, որ ասում են պարսկական գորգ, դա ինքը մասնագիտական հասկացություն չի, պարսկական գորգը, քանի որ Պարսկաստանը դա կայսրություն էր, դա մեծ տարածք էր, որտեղ ապրում էին մոտ 100 ժողովուրդ, որոնք ունեին ամենը իր մշակույթը, եւ պարսկական գորգի մեջ ներառվում էր մի 80-100 ժողովուրդի մշակույթային իրեր, նաեւ գորգեր։ Իսկ եթե ասում ես հայկական գորգ, դա արդեն պարզ է, որ սա հայերի գործած գորգերն են։ Պարսկական գորգը ինքը կոմերցիոն աշխարհագրական հասկացություն է, ինչպես նաև հիմա որ ասում են թուրքական գորգ, թուրքական գորգն էլ նույն ձևի, նման հաջողությամբ կարակ ասեք ռուսական գորգ, Ռասիայի գորգեր, որտեղ էլի ֆեդերացիա, ասենք թե Դագեստանում են արում, բայց հա, օրինակ, то есть это այդ բանը, պարսկական գորգ հասկացությունը ինքը մի քիչ ակադեմիական առումով ճիշտ հասկացություն չի, ինքը կոմերցիոն հասկացություն է, պարզապես ամենաշատ գորգերը Պարսկաստանում էին գործվում այդ տարածքում, որտեղ նաև հայերը շատ ահրելի մեծ մասը հայերն էին գործում, ասես հիմա մեզ թանգարանում ունեք Իսֆահանի գորգ, պարսկական, ինքը պարսկական ոչ ունի, որ դա ձեւ ինչպես մարդիկ պատկերացնում են, բայց ներսը կենաց ծառա, օծը պտտված, ինքը բան քրիստոնյական մոտիվական մոտիվները, դա ի՞նչ է նշանակում, որ հայերն են արել, պարզապես ընդդեղ այդ տեխնոլոգիան կարելի ասել պարսկական, այդ է տարբերությունը, նույն պարսկականում կարա լինի քրդական գորգեր, զազայի բելուջի գորգեր, այսինքն Խորասանի գորգեր կան, շատ գորգեր կան, որը տարբեր ժողովուրդներ են, բայց ասում են բոլորին, ասում են պարսկական, ինչպես նաև դուք ճիշտ եք, Արցախը այն ժամանակները Պարսկաստանի կազմում էր, արցախյան հայկական գորգերը էլի ասում են պարսկական գորգերը։